Առաջին ու երկրորդ համաշխարհային պատերազմների ժամանակ մարդկության և քաղաքակրթության դեմ կատարված երկու խոշոր հանցագործությունները՝ հայոց ցեղասպանությունն ու հրեական հոլոկոստը, գծել են այն հստակ սահմանագիծը, որով 20-րդ դարը սահմանել է երկիր մոլորակի վրա խաղաղ համակեցությունը երաշխավորող կարմիր գծերը, որոնք էլ ողջ մարդկության իրավագիտակցության անբաժան մասն են եղել։ Դրանց պաշտպանությունը ու նոր ցեղասպանությունների կանխարգելումն առաջին հերթին կախված է ամբողջ աշխարհում ազատության ու մարդու իրավունքների երաշխավոր հզորագույն տերության, Ամերիկայի Միացյալ Նահանգների կամքից և վճռականությունից։ Մնացած բոլոր լուծումները հանցագործի և զոհի առերեսման ու իրական հաշտեցման տեղը շարունակելու են ծառայել ճշմարտության և արդարության սիստեմատիկ քողարկման միջոցով, հետևողականորեն արևելյան Հիտլերի դերակատարության մեջ մտնող Ռեջեփ Էրդողանի վտանգավոր հավակնությունների հետագա ծավալմանը և ընդարձակմանը։ Անադոլու գործակալությունը գրել էր, որ Ռուսաստանն ու Ադրբեջանը խորհրդակցում են Հայաստանի տարածքով երկաթուղու 43 կիլոմետրանոց հատվածի կառուցման շուրջ, և Բաքուն ու Անկարան վստահորեն խոսում են միջանցքի մասին, որն ըստ էության Իրանը կկտրի Հայաստանից։ Ինչպես եք գնահատում այս իրավիճակը և ինչպես պետք է Իրանը հակազդի սրան։ Բեգիջանյան. Ընտրված է այնպիսի ժամանակ, որ Իրանում նախագահական ընտրություններ են, Իրանում դրանով են զբաղված, նույնիսկ Վիեննայի բանակցությունները դեռ հայտնի չեն, թե ինչ ճակատագիր կունենան, թեև անընդհատ շեշտվում է, որ առաջընթաց կա, շուտով կստորագրվի համաձայնագիրը։ Այսինքն, Իրանը շատ զբաղված է, այդուհանդերձ բոլորն են հասկանում, որ սա Իրանի համար ազգային անվտանգության հարց է, բայց լծակներ, որ կարողանա ազդել իր համար ոչ շահեկան այդ զարգացման վրա, նա չունի։ Զարիֆի այցելությունը Հայաստան ու Ադրբեջան հենց այդ նպատակն ուներ։ Իմ համոզմամբ Իրանին Հայաստանից կտրելու այս գործընթացը արվում է շատ արագ, որով կիրականանան թուրքերի ու ադրբեջանցիների երազանքը։ Ես միշտ ասել եմ և հիմա էլ կրկնում եմ, որ նոյեմբերի 9-ի գիշերը, երբ կարդացի Եռակողմ հայտարարությունը, ասացի, որ սա Հայաստանի համար ամենավտանգավոր կետն է, և այդպես էլ կա։ Սրան կողմ է նաև ԱՄՆ-ն այն իմաստով, որ Ռուսաստանը Հայաստանից հեռանա, իհարկե անկախ ամեն ինչից, եթե այդպիսի միջանցք բացվի, որի մասին խոսում են թուրքերն ու ադրբեջանցիները, Հայաստանն այլևս որևէ կախում Ռուսաստանից չի ունենա։ Գուցե իրականություն է, որ Թուրքիան կհեռանա ՆԱՏՕ-ից ու ԱՄՆ-ից, և միայն այդ դեպքում կարող ենք ասել, որ սա Ռուսաստանին ձեռնտու պրոյեկտ է։ Հարց. Ձեր կարծիքով կա պայմանավորվածություն Հայաստանի և Ռուսաստանի միջև, Հայաստան-Իրան երկաթուղի կառուցելու վերաբերյալ։ Բեգիջանյան. Եթե Իրանում նպաստավոր պայմաններ լինեին մինչև Թուրքիայի և Ադրբեջանի երազանքի իրականացումը, կարող էին շատ արագ սկսել Հայաստան-Իրան երկաթուղու կառուցումը, քանի որ դրա վերաբերյալ կա պայմանավորվածություն, հուշագիր կակնքված։ Իրանը շատ արագ կարող էր ձեռնամուխ լինել դրան և նախաձեռնությունը վերցներ իր ձեռքը, այսինքն իրենք ավելի շուտ սկսեին այդ կառուցման գործընթացը, որին կողմ են նաև այլ երկրներ՝ Հնդկաստանը նաև Վրաստանը։ Հիմա կասկածելի է, թե արդյոք Իրանն ունի այնքան հնարավորություն, որ այդպիսի քայլ անի։ Սա է միակ քայլը, որն իրոք արդյունավետ կլիներ։ Մինչ այդ մենք կարող էինք ակտիվացնել Մեղրիի ազատ տնտեսական գոտին, որը չարվեց։ 2018-ին հայտարարեցին, որ դա անելու են, հետո ասեցին, այդ տարածքները սեփականաշնորված են, այսինքն 1-2 օր այդ մասին խոսեցին ու մոռացան։ Եթե այդ ժամանակ ակտիվացվեր այդ ազատ տնտեսական գոտին, Իրանը ներդրումներ աներ, դա կնպաստեր մեր ռազմավարական շահերին։ Խոշոր հաշվով Ադրբեջանի ու Թուրքիայի երազած միջանցքն ու երկաթգիծը որևէ կապ չուներ պատերազմի ու կապիտուլյացիայի հետ, և որևէ կերպ դա չպետք է մտներ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մեջ, դա պարտադրվեց մեզ, չնայած մեր իշխանությունները հայտարարում են, թե ճանապարհների բացելը նաև մեզ համար է ձեռնտու, բայց դա մեզ համար ամենավտանգավոր կետն է այդ հայտարարության մեջ։ Հարց. Փաշինյանը հայտարարում է, որ առաջին փուլում կարևոր են համարում երկաթուղիների հետ կապված հարցը, բայց Հայաստանը դեմ չէ Իջևանով, Գյումրիով և Երասխով երկաթուղիների բացմանը։ Իրանը նույնպես խոսում է այդ շահագրգռության մասին։ Բեգիջանյան. Եվ դա ավելի ճիշտ է, եթե կարողանան դա իրականացնել, դա հարցի ինչ-որ ձևով լուծում է։ Ես դրան կողմ եմ, որով հետև այդ դեպքում ճանապարհը չի տրվում Իրան-Հայաստան կապի հաշվին, նաև դա չի կարող կոչվել միջանց, այսինքն մենք պետք է ասենք, եթե դուք ճանապարհ եք ուզում, այդ ճանապարհներով գնացեք, Իրանի մասին մոռացեք։ Պարոն Էստուկյան.
Թուրքիայում հայության վիճակն ինչպիսին է եւ ինչպիսին է թուրքական մամուլի վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ։ Էստուկյան. Որևէ արձագանք ես չեմ նկատել Հայաստանի մասին։ Վերջերս Հայաստանի մասին լուրերը Թուրքիայում շատ քիչ են։ Այս պահին Հայաստանի հետ առնչվող խնդիրներ շատ չկան։ Հարց. Ինչով է պայմանավորված, որ 44 օրյա պատերազմի ընթացքում թուրքական մամուլը բավականին ակտիվ էր, իսկ հիմա բավականին պասիվ է Հայաստանի նկատմամբ իր լուսաբանումներում։ Էստուկյան. Այո, պատերազմի ժամանակ իսկապես թուրքական մամուլն ակտիվ էր, բայց նոյեմբերի 10-ից հետո ուշադրությունը Հայաստանի նկատմամբ նվազել է, որովհետև Թուրքիայում օրակարգը շատ հաճախ է փոփոխվում։ Հարց. Պարոն Էստուկյան. Հայաստանում շատերն են նշում, որ 44 օրյա պատերազմը հրահրողները Ռուսաստանն ու Թուրքիան էին։ Դուք կիսում եք այդ տեսակետը։ Էստուկյան. Այս հարցում նաև Իսրայելի գործոնը կա, որը Ադրբեջանի կարևոր գործընկերն է։ Մենք հաճախ անտեսում ենք Իսրայելի գործոնը, բայց նա շատ կարևոր ներդրում ունեցավ պատերազմում։ Հարց. Ինչպես եք գնահատում Սյունիքում ստեղծված իրավիճակը, արդյոք Թուրքիան այս հարցում որևէ դերակատարում ունի թե ոչ։ Էստուկյան. Թուրքիան միգուցե ուղղակի դերակատարություն չունի, փոխարենը կարծում եմ այդ հարցում մեծ դերակատարություն ունի Պուտինը։ Ես նկատի ունեմ Հայաստանի ընտրություններից առաջ լարվածություն ստեղծելը։ Ասենք, ինչու համար այս փուլում նման հարցակողական ընթացք որդե գրվեց, Ադրբեջանն ինչ նպատակ ունի, ընտրություններին ընդառաջ ինչ հետևանքի են ուզում հասնել։ Գաղտնիք չէ, որ Ռոբերտ Քոչարյանը Ռուսաստանում որոշ աջակցություն ունի, հետևաբար արդյոք դա կապ ունի Սյունիքի լարվածության մեջ, ինչպիսին է ռուսական գործոնի դերը այս հարցում։ Ինձ ավելի շատ թվում է այստեղ է հարցը, բայց դժբախտաբար իմ ձեռքի տակ եղած տվյալները բավարար չեն այդ ամենը մեկնաբանելու համար։ Հարց. Այս փուլում ռուս-թուրքական հարաբերություններն ինչ վիճակում են։ Էստուկյան. Ռուս-թուրքական հարաբերություններում եւս մեկ իրադարձություն եղավ։ Ռուսաստանը եւս 21 օրով հետաձգեց դեպի Թուրքիա թռիչքները։ Սա շատ ծանր ազդեցություն կունենա Թուրքիայի զբոսաշրջության շուկայի վրա։ Կարելի է ենթադրել, որ ռուս-թուրքական հարաբերություններն այնքան լավ չեն, որքան կակնկալեր կամ կցանկանար Էրդողանը։ Հարց. 44 օրյա պատերազմից հետո Թուրքիայում հայերի նկատմամբ որևէ վերաբերմունք փոխվել է։ Էստուկյան. Ոչ, չի փոխվել, որովհետև Թուրքիայի իշխանությունը միտումնավոր կերպով փորձում է տարանջատել Հայաստանի հայություն, Սփյուռք և Թուրքիայի հայություն։ Այս երեք խմբերով են իրենք դիտում հարցը և միշտ փորձում են խնայել Թուրքիայի հայությունը, առանձնացնելով նրանց մնացած հայությունից։ Հարց. Հնարավոր է, որ 2023 թվականին Էրդողանը չընտրվի նախագահի պաշտոնում։ Էստուկյան. Ոչ միայն հնարավոր է, այլ շատ բարձր հավանականությամբ նա չի ընտրվի։ Նա իր քայլերով շատ է վնաս տվել իր վարկանիշին։ Այս պահին ամենագլխավոր հարցը հետևյալն է. արդյոք ընտրություններ կայանալու են թե ոչ։ Այսինքն, այստեղ կա մտավախություն, որ Էրդողանը, տեսնելով, որ իր վերընտրվելու հավանականությունը շատ նվազ է, ամեն ջանք կգործադրի, որ ընտրություններ չկայանան։ Ասենք, կարող է պատերազմ հրահրել կամ այնպիսի գործողությունների գնալ, որ անգամ հնարավոր չէ երևակայել։ Այդ տեսակի վարկածների մասին է խոսվում։ Հարց. Եթե 2023 թվականին Էրդողանը չընտրվի, ում շանսերն են մեծ Թուրքիայի քաղաքական դաշտում երկրի նախագահ դառնալու տեսանկյունից։ Էստուկյան. Թուրքիայում ընդդիմադիրներն արդեն իսկ դաշինք են կազմել, ինչպես Էրդողանը դաշինք է կազմել Գորշ Գայլերի հետ։ Հետևաբար ընդդիմադիրների դաշինքը շատ ավելի բարձր ձայներ կստանա, քան իշխանությունը։